Սերբիայի ժողովուրդն իր բարձրության վրա գտնվեց եւ կարողացավ ճանաչել 20 տարի առաջ Բոսնիայի մահմեդականների դեմ գործած սերբ հրամանատարների հանցագործությունը։ Այս մասին Բոսնիայի Սրեբրենիցայում տեղի ունեցած ողբերգությանը նվիրված Ամերիկայի ձայնի կողմից հրավիրված քննարկման ընթացքում հայտարարեց Մաքեյնի հաստատության գործադիր տնօրեն դեսպան Քերթ Ուոքերը։ Դա հսկայական տարբերություն է անցյալում նկատվող ժխտողական քաղաքականությունից։ Քննարկման մասնակիցներն ընդգծեցին, որ անցած 20 տարիների ընթացքում ամբողջ Բալթյան տարածաշրջանն աննախադեպ վերելք է ապրել, այդ թվում Միացյալ Նահանգների դրական մասնակցությամբ։ Անդրադառնալով 1995-ին տեղի ունեցած ողբերգությանը, դեսպան Սթիվեն Ռապը նշեց, որ այժմ անհրաժեշտ է ճանաչել տեղի ունեցածը և օգնել ողջ մնացած տուժածներին։ Անհրաժեշտ է աշխատել այդ հանցագործությունների զոհերի հետ, փորձելով օգնել նրանց սեփական կյանքը կարգավորել։ Սրեբրենիցայի ոչրագործության զոհերի հիշատակի ներնվիրված նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում անցած բանավեճը, որի ընթացքում Ռուսաստանն արգելակեց Բոսնիայում տեղի ունեցած ողբերգությունը քննադատող բանաձևի ընդունումը։ Ներկայումս բանաձևի ընդունումը բացարձակապես անարդյունավետ քայլ է։ Իր զարմանքը հայտնելով Մոսկվայի դիրքորոշման կապակցությամբ Միացյալ Նահանգների ներկայացուցիչ Սամանթա Փաուերն ընդգծեց բանաձևի կարևորությունը։ Այսօրվա քվեարկությունը կարևոր է զոհերի եւ նրանց հիշատակի համար։ Ռուսաստանի վետոն այդ ընտանիքներին ցավ է պատճառել։ Ռուսաստանի բացասական դիրքորոշումը քննադատեցին նաեւ Մեծ Բրիտանիայի եւ Ֆրանսիայի ներկայացուցիչները, որոնց կարծիքով Մոսկվան չի ցանկանում հարգել Սրեբրենիցայում սպանված մահմեդական 8000 քաղաքացիների հիշատակը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։